Բարի ձեզ ընկերներ, ես Վարան եմ Իրաքյան, մեր մանթաշանական զրույցերն ենք շարունակում։ Այսօր մեր հյուրն է Վահեն Ղազարյան, Նոյան ընկերության տնօրեն։ Նոյան գիտեք, արտադրությամբ է զբաղվում, հյութերի եւ այլ product-ների եւ Տիգրանը Պայբուրցյան, Arcada Construction ընկերության տնօրեն, կառուցապատմամբ, շինարարությամբ եւ այլ նմանատիպ դրանքից բիզնեսերով են զբաղվում։ Սկսեմ առաջարկը Վահեից։ Վահե ջան, արտադրությունը երևի թե բոլորի շատ մարդիկ են երազում արտադրության մեջ, ես Հայաստանում շատ եմ ամեն դեպքում հանդիպում, բայց ավելի շատ մարդկանց մոտ չի ստացվում։ Կարող ես ասել, ինչ հիմնական սկզբունքներ կա, որ այդ ոլորտում, արտադրության ոլորտում դուք բավական երկար եք 90-ականները վերջից եք, չէ՞, այդ ոլորտում մտել, ու ինչ հիմնական սկզբունքներ կա, որ այդպես երկարակյության պատճառը որն է, մշտապես զարգանալու պատճառը որն է։ Հա, դες դժվար է, ինչ որ սկզբունքներ դուրս չեն բերել արտադրության։ Առաջին դի հետաքրքիր է, դե սիրես այդ գործը։ Այսինքն ինքը գաղափարն ինչ գաղափարից է սկսում, երբ որ դու այդ գաղափարը ընդունում ես որպես քո ապագայի զարգացման ոնց որ հիմք, ինքը ամեն ինչն էլ այդ թվում նաև արտադրությունը կարող է հաջողվել։ Դիտո նենց է ստացվել ոչ իմ ընտրությամբ, դելը դպրոցի վերջի տարիքից, այնց վերջի դասարաններից, ուզած-չուզած ես ինչ-որ արտադրական պրոցեսների մասնակցել եմ, այդ տարիքից արդեն պատկերացրել եմ, էլ է, ինչ պետք է անել, ոնց կազմակերպել, այնտեղ արտադրությունը, ասենք մի քանի շղթա ունի, էլ է, իր մեջ, այդ բոլոր շղթաները քիչ-քիչ ուսումնասիրելով եկել հասել եմ ստեղ, ամենակարևորը ինձ թվում է սկզբունքային, որ քեզ հետաքրքիր լինի, որ գիտակցես, որ դա գաղափարապես ինչ որ քեզ հոգեհարազատ է։ Շատ լավ, իսկ բանով հետաքրքիր լինելը իր տեղում, բայց իսկ որ ուղղությունն է ամենակարևորը, որ արտադրություն պետք է ուշադրություն դարձնի շատ։ Նկատի ունեմ, չգիտեմ, մարքեթինգ, վաճառքներ, հենց ու բունա տեխնիկական արտադրություն։ Դե տեսեք, ամեն ժամանակաշրջան ինքը իր ռազմա ոնց որ մարտահրավերն ունի, ուստի ըստ դրա դու այդ պահին ոնց որ ինքը հաստատուն չի, այդ կարևոր լինել։ Այսօրվա օրինակ մեր հիմնական խնդիրներից մեկը դա մարդկային ռեսուրսներն է։ Ու այդ ոչ միայն արտադրության, ես թվում է բոլոր ոլորտներում այսօրվա իրականության մեջ ոչ միայն Հայաստանի, ընդհանուր աշխարհում այս ոնց որ post-COVID-ային ժամանակաշրջանը ամենամեծ խնդիրները կապված են մարդկային ռեսուրսների հետ։ Սա ռոբոտները կգան բաժին թեման։ Ի դեպ համ բացակայության, ոնց որ լրացուցիչ մարդկանց, համ եղած մարդկանց մոտ ոնց որ բան ա եղել, էլի արտադրողականության, աշխուժության ակտիվացիան անկման կատվել։ Այսօր է տախնդիր։ Բայց մի 10-15 տարի առաջ չկա այդ խնդիրը, չէ՞։ Դե առաջ խնդիրը, հա, օրինակ, երբ որ մենք հիմնադրեցինք, գործարանը կառուցեցինք, սկի չենք է մտածում, որ կարող է ինչ-որ օրեր գա, որ աճեցրած այդ լոլիկը հավաքող չլինի, էլի չկարողանաս մարդ գտնես, որ գնա դաշտից այդ ծավը, ասենք, մենք երազում ենք, որ մի օր կարող ենք այդ ծավալներ լինի, հիմա մարդ չես ծավալը կհավաքի։ Հա։ Ասենք այն ժամանակ ամենամեծ խնդիրը եղել է շուկա գտնելը։ Հետո մի հատ հատված կար, որ ամենամեծ խնդիրը դա պաշարների համար անհրաժեշտ ֆինանսական միջոցներ, դա պահեստները։ Ասենք նայած, որտեղ կոմոդ ինքը օրգանիզմ է, էլ ինչ որ միտեղ երբ որ աճացնում ես, այդ արդեն մեծ ավելի օրգանիզմի համար օժանդակող այլ ոնց որ կարիքներ է ձևավորվում։ Դրա համար այդ շնչող օրգանիզմին պետք է ճիշտ կերակրես, ճիշտ մարզես, որ ինքն էլ արդյունք տա։ Զարգանա։ Շատ լավ։ Տիգրան ջան, կառուցապատման ոլորտում է, կառուցապատումը հիմա երևի չէ, ամենաթրենդային բիզնես ուղղություններից մեկն է, չէ՞, տեխնոլոգիական բիզնեսն է, երևի թե գյուղատնտեսությունը ու կառուցապատումը, որ ցած ակտիվ այսպես զարգանում են, հա։ Գրինվիլն ա ձերը, Գրիբայդով պարկը, չէ, այնպես մեծ թողամասեր ծաղկաձորում եւ այլն։ Հիմա ի՞նչ սկզբունքներ կան կառուցապատման ոլորտում հաջողակ լինելու համար, հարցնուի լինելու համար, ի՞նչ սկզբունքներ ունեք։ Նախ ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, հաղորդման մասնակցության։ Սկզբունքները շինարարության մեջ կարծում եմ բոլորը կամ դժվար է չհամաձայնվել այդ հետքի հետ, որ ամենակարևոր բանը դա անվտանգությունն է, թե բնակիչների, ովքեր որ հետագայում ապրելու են այն կառույցներում, որոնք դու կառուցում ես, և նաև շինարարության ընթացքում կառուցողների։ Դա մեր համար
սկզբունքային կարմիր գիծա, որը որ մենք բոլոր միջոցներով պահում ենք։ Հաջորդ կարևոր կետը, որ մենք մեր համար որպես նպատակ դրել ենք, նաեա, որ կառուցվող շենքը պետք է լինի գրավիչ, հրապուրիչ, նաև որոշակի իրենից ներկայացնի ճարտարապետական արժեք և ոչ թե լինի ինչ-որ տիպային քառակուսի ուղղակի տենց խոշտանության ոչի վրա, ոչ թե զուտ ինքը որպես մենակ բիզնես ենք իրան նայում այդ գործին, այլ նաև ոնց որ մեզնից հետո ինչ-որ բան թողելու միտքը կա այդ ամենի տակ դրված, սեփականատերերի կողմից էլ դա միանշանակ նախանշվել է որպես թանկ չի, դա թանկ չի նստի, միանշանակ ինքը թանկացնում է, բայց դա սկզբունք է, որը որ կարծում եմ տարիների ընթացքում ինքը նոր ցույց է տալու իր իրական արժեքը, ունի որ արժի գնալ։ Էլ ինձ սկզբում կարող եմ ասել, կարող եմ ասեմ, որ օրինակ բնակիչների հետ շփման մեջ ենք փորձում այնպիսի տարբերակներ մշակել, որպեսզի առավելագույն հարմարավետություն իրենց համար ստեղծենք։ Իրականում շատ բարդ պրոցես է ինքը, բնակիչները որտեղ շատ տարբեր են, շատ տարբեր կարիքներ, պահանջներ, նույնիսկ իրար հակասող շատ հաճախ մեկը մյուսին, նաև մի քիչ դժվարացնում է այդ դրան հասնելուն այն, որ ժամկետների հետ կապված, որոնք որ դու պլանավորել ես, որոշել ես, որ այդ ժամկետներում պետք է այդ ամեն ինչը իրականացնես, տարբեր օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով նամանտես վերջի մի քանի տարվա, գիտեք, քանի հատ COVID-ը պատերազմը, մյուսը, հետացվում են ժամկետներն, բայց այնուամենայնիվ այդ բոլոր մարտահրավարներին փորձում ենք հաղթահարելով մեր բնակիչների համար նաև լավ պայմաններով գույք ստեղծել։ Շատ լավ, Վայջան, բանով ձեր ընկերությունը գիտեմ, որ դուք գնում եք բանային վերտիկալ ինտեգրացիայի, այսինքն ոչ միայն արտադրում եք լոլիկի, չգիտեմ, տոմատի մածուկ, այլ նաև լոլիկն եք աճեցնում, չգիտեմ, հողեր եք գնում, ջերմոցներ եք պատրաստում եւ այլն եւ այլն։ Ինչու եք գնացել այդ քայլին ու արտարացրեց այդ քայլը արդյոք թե չէ։ Ինչպես նշեցի, դա մեր, ասենք, հերթական զարգացման փուլի կարիքներից առաջացավ։ Երբ որ մենք լուծեցինք ինչ-որ չափ շուկաների խնդիրը, ու տեսանք, որ, ասենք, լեզուն գտանք շուկա աճացնելու, զարգացնելու, հասկացանք ոնց կարելա ցանցերի հետ խոսել, ինչ պրոդուկտներ Ռուսաստանի մասին հիմա ասում, ինչ պրոդուկտներ կարելա զարգացնել, հետո դե մենք ի սկզբանե տենց նպատակ չունենք, էլի գյուղատնտեսության մեջ մտնենք, բայց զգացինք, որ այդ կայուն մատակարարման խնդիրը առաջանում, ու ոնց որ այդ բացակայում էր այդ պահին, խոսքս, ասենք, 2005-2007-2008 թվականների մասին է, բարդ էր ֆերմեր գտնել, այդ ֆերմերը, որ վստահել է լինի, որ, ասենք, վճարած այդ գումարը, հլը մի կողմ, ասենք, այդ գումարը չկարող, բայց որ կարողանաս, ինչ-որ պլանավորել ես այդ ֆերմերից ստանաս, կարողանայի ձեռք բերել։ Այդպես մեկ, երկու, երեք, երկու տարվա անհաջող ոնց որ փորձերից հետո, երբ որ ուղղակի մեր պայմանագրերի 50%-ը չէր կատարվում, մատակարարման, դե հետևաբար մենք էլ մեր խոսքի տերը չենք լինում, այդպես դա անլրջանում ես, էլ է, դու գնում ես, ասենք, ինչ-որ խոշոր ընկերոջդ, գործընկերոջդ պայմանագիր բանակցություն ես վարում, հետո խոսքը ոնց որ գործ չի դառնում, դրա համար ասացինք, եկեք մենք մի հատ հասկանանք, մենք փորձենք մեր բազան ունենանք, թե կուզ, եթե մեր ինքնարժեքը թանկ լինի, բայց ինչ-որ նախադեպ լինի մեծ տնտեսության, այդտեղից առաջացավ սկիզբը, հետո ասենք, օրինակ լոլիկի խնդիրը, լոլիկը կարողանում են շատերը աճացնել, բայց բարձր ինտենսիվ, ոնց որ բարձր էֆեկտիվ, բարձր արտադրողականությամբ գյուղատնտեսությունը թերի է, հլը մինչև հիմա էլ այսօր շատ տենց ոնց որ հատակային մակարդակին է, հետո փորձեցինք մենք ոնց որ պիոներներ լինենք, որ առաջի այդ բարձր արտադրողականությամբ ծրագրերը բերենք, դա էր հիմնական պատճառը։ Ստացվեց, ստացվում, ահա, մենք ճիշտ անց չի, որ հենց առաջի տարին, մենք հələ 6-րդ տարին է, որ այդ լոլիկի պրոյեկտի մեջ ենք, բայց ամեն տարի ինչ որ քայլ առաջ անում ենք, այդտեղ էլ նույն մարդկային ռեսուրսների խնդիր կա, որ այս տարի դրսի ագրոնոմների հետ պայմանագիր արեցինք, բայց հիմա ագրոնոմները պատերազմի մեջ են, չեն կարողանում գալ Ուկրաինա, հա, դրա համար էլի տենց կատարյալ չեղա, մեծ, բավականին մեծ տարածքների վրա ցանեցինք,
Ընդ քանի որ կոմբայնով է բերքը հավաք արվում լոլիկի, դրպություններ կա, էլի որ արտադրական լոլիկա դա, էլի հա ոնց որ դա ուրիշ է, հա։ Դե ինքը դու խանութներում էլ կհանդիպեք, իրա ինքը շատ համեղ է, շատ լավնավորակով է, տարբերությունն է, որ իրա մաշկը մի քիչ հաստ է, ասենք զուտ սպառման համար այդքան հաճելի չի, ոնց որ գինու կամ կոնյակի խաղողի տեսակները, էլ էլ այդպես իրանք տեխնիկական տեսակներ են համարվում, բայց շնորհիվ դրա ինքը ավելի պահպանվում է, առանց ասենք անվտանգությունն է ապահովվում, որ չի բորբոսնում, շուտ չի փչանում, նեխում, հետո տրանսպորտի ընթացքում չի փչանում, կորուստներ չի լինում, հետո ջուրն է քիչ, իր շաքարները բարձր է, մածուկ կամ հյութ արտադրելուց ինքը ավելի ձեռնտու է, այնպես։ Նպատակը այդ է։ Ասենք մենք շատ ուրախ կլինենք, որ ինչ որ մեկը այս ծրագիրը վերցնի, թե վեր տա, զարգացնի, մենք չզբաղվենք դրանով, բայց ինքը դառնա մեր արտադրական պրոցեսի մատակարարը, ինքը վերտիկալ ճիշտ է, կառուցվածքը ընկերության հետաքրքիր է, գեղեցիկ է, բայց մյուս կողմից էլ շատ բարդ է, երբ որ առօրյաթ, չգիտեմ, շատ տարբեր թեմաներով անցնում, ու չես կենտրոնանում ինչ որ մի հատ խոշոր բանը զարգացնելու վրա։ Շատ լավ, Տիգրան ջան, դու վերտիկալ ինտեգրացիան շինարարության դեպքում դա ասենք չգիտեմ, նույն բանի ներքերի արտադրությունն է կամ չգիտեմ, կահույքի արտադրությունն է եւ այլն, բան դուք այդ առումով ինչ-որ բան արել եք։ Իրականում արել ենք, մենք էլ ունենք նման փորձառություն, մասնավորապես մեր կողմից հիմնադրված ընկերությունը, տեքստուրա ընկերությունը, որը իրականացնում է բնակարանների վերանորոգում, և նաև կահույքի արտադրություն ենք հիմնել, գիծ ընկերությունը, որը դրանով զբաղվում, նաև դռների կոնկրետ մասնագիտացված ուղղություն, ամբողջ թաղամասի բնակարանների դռների արտադրությունը իրենք են ապահովել, ու ամեն դեպս առաջին մեր պրոյեկտի մասով։ Փորձում ենք զարգացնել երկու ուղղությունն էլ, և միանշանակ կհամաձայնեմ այն մտքի հետ, որ իրականում կառավարել է այդ ամբողջ պրոցեսները մի քիչ դժվար է ավելի, այո, կենտրոնանալու հենց առումով, որ կոնկրետ մի բան չես զարգացնում, բայց ինչ խոս նաև հետարքիր է։ Բայց ձեր ոլորտում ինձ թվում է կան նորմալ մատակարարներ, այսինքն վայի դեպքը չի էլի, որտեղ խնդիր եմ ունեցել այդ մատակարարման, ձեր ինչ-որ դուրն է, կահույքներ բան ամեն ինչը կա մատակարարման, էլի չէ՞ ըստ էության։ Ձեր ոլորտում որպես պրոյեկտ շահույթը ավելի շատ գեներացնելու համար, ճիշտ չէ՞ ենթադրում, իսկ որպես այդ ֆիզիկալ արտարացրել է իրան, թե գլխացավանքը մենեջմենտը ավելի բան է, մեծ է, թե կան, թե… Իրականում ունենք պոզիցիաներ այդ ամբողջի մեջ, որոնք որ միանշանակ պահպանելու ենք ու ինքը իրան արդարացնում է, բայց ունենք նաև պոզիցիաներ, որը որ այդ չարչարանքը համապատասխան արդյունքը չի ապահովում, որը արժենա։ Այսինքն կան պոզիցիաներ, հենց նույն մասնավորապես կահույքի հետ կապված օրինակ, որ իրան մասնատում ենք, հնարավոր է ինչ-որ մի մասը պահենք, մեծ մասից հրաժարվենք ու փորձենք այդ հատվածը outsource-ի միջոցով անել։ Ճիշտ է, միանշանակ կա այդ երևույթը։ Որողությունն է ոչ ծեռնատու, ոչ շահութաբերել։ Ու կահույքի արտադրությունը ավելի շատ, այսինքն վերանորոգումը մյուսը ավելի ծեռնատու է, մարդարացնում է իրան, բայց կահույքը մի քիչ չարչարանքը իր բերած շահույթի համեմատ համատության մեջ, ներս չի, որ ինքը շահույթ չի ապահովում, ուղղակի ես ծավալների մեջ նույն ժամանակը ծախսում ես այդ կահույքը արտադրելու համար, բայց արդյունքում ես միած չէ։ Հենց այդ է, էլի։ Ու հասկանում ես, որ չէ, եկեք ավելի լավ է այս մասը։ Դու կահույքը գործը զբաղվել ես։ Ես մեջ մտնեմ այս թեմայի մեջ, այստեղ մի հատ ուրիշ հարցեր կա, որ բոլորը Հայաստանի համար սպეციფიկա, բազմավոլորտ լինելը, որ բիզնեսը ինքը բիզնեսի տերը կազմակերպիչը առանց զարգանալու իմաստ չունի, էլ ինչ որ բան սկսի, այսինքն առանց մեջ զարգացումը այդ կարևորագույն հարցերից մեկն է։ Մեր շուկան բնակչությունը, քանի որ այդքան մեծ չի, մեր շուկայի այդ փոքր պայմաններում դու պետք է ոնց որ շատ փոքր բաներ անես, որ ինչ որ միջին արդյունք ունենաս։ Սենց գնալու տեղ չկա, ընդերցնես սենց։ Համար, հա, դրա համար դու կամ ծավալ կամ դու ոնց որ քո մատակարարին ես փոխարինում ինքնուրույն որ արտադրելու, որ կարողանաս արդյունքդ մեծացնես։ Ես մի շաբաթ առաջ Մոսկվայում էի հայ ընկերների գործանում, իրանք արտադրում են, ասենք 5-6 տանուն ապրանք, շրիշակ, պլինտուսներ, պլաստիկ, այդ անկյունակներ, բայց ես ապշած եմ իրենց կազմակերպած, ասենք արտադրական ամբողջ Ռուսաստանի, իրենց խոսքով 50% են մատակարարում,
500-ից ավել աշխատող ունեն, 50,000 քառակուսի մետր արտադրական տարածքներ, անընդհատ գիշեր-ցերեկ աշխատում են։ Մեծ ծավալի էֆեկտն է, եթե որ մեծ շուկայում ես, հիմա իրան պետք չէ շատ ինչ-որ բաներ ու հետևից ընկնել, չէ՞, տենց բազմավոլորտ։ Բայց հայ են, էլի, տենց կողքից ինչ-որ հետաքրքիր բաներ էլ են կազմակերպել։ Հա, դեպ խնդրել եմ, ասենք ինքը մտածի Մանթաշյանցի անդամ դառնալ Մոսկվայի մեր մասնաճյուղն է։ Հա, Մոսկվան լավ, ահա, արագ զարգանում են դեր բաներ մասնաճյուղն է։ Շատ լավ, վայ, ձեր մոտ բան կա, հետաքրքիր, կոնկրետ քո մոտ հետաքրքիր ռազմավարություն եմ տեսնում վաճարտի տեսանկյունից, ասենց դե հիմնական դե B2B են ձեր հաճախորդները, բայց ասենց շատ երկար ֆունդամենտալ մոտեցում ես էլի դրսևորում, ասենց որը որ հաճախ չեմ տեսնում, շատ ընկերություններ չեմ տեսնում, մի քիչ պատմես վաճարտի քո սկզբունքների մասին։ Դե B2B-ը ես չեմ համաձայնվել, մենք հիմնական ոնց կարելի է կիսել, էլի մենք երկու ուղղությամբ էլ աշխատում ենք, համ բիզնես դեպի հաճախորդ, դե նոյանը ճանաչում են սպառողները, ու եւ նաեւ ունենք ոչ այդքան հայտնի գործունեություն, որը B2B է։ Բայց նույն նոյանը, որ լինի Ռուսաստանի կամ Ամերիկյան ցանցերում, էլի B2B է, չէ՞, դուք պայմանավորվում եք դիստրիբյուտորի հետ կամ սուպերմարկետի հետ։ Հա, բայց պրոդուկտը այս դեպքում դու խոսում ես B2C մասին, որտեղ քո վերջնական պրոդուկտը հաճախորդի մասին է, այդ մնացածը մեխանիզմները։ Պրոցեսն է, ահա։ Այստեղ դու ոնց որ ձևավորես պրոդուկտը վերջնական քո դեպքում սպառող, հիմա B2B մենք ունենք արտադրողներ, ովքեր մեր ստեղծած պրոդուկտը փոխակերպում են այլ պրոդուկտի, իրանց բրենդով վաճառում են։ Այդ դեպքում ասենք, հա, բիզնես հաճախորդները, բայց ասենց ասեմ, անձամբ ես ու կարող եմ ասել իմ ընտանիքի բոլոր անդամներն էլ, ովքեր հենց բիզնեսի սեփականատերերն են, մենք մեզ չենք համարում առևտրի մարդիկ։ Օրինակ մի քանի անգամ հնչել է, որ դու ես հնչեցրել, որ ամենակարևորը դու կարողանաս լավ վաճառք անես, դրա հետևից ամեն ինչ կգա։ Մեր դեպքում ես չեմ կարա չհամաձայնվեմ, բայց մեր դեպքում մի քիչ ուրիշ է, մենք ավելի շատ մտածում ենք, նո, ասենք շատ պաֆոսային կլինել, որ հաճախորդի սպառողի մասին, բայց մենք մտածում ենք, եթե ինչ-որ բան գեներացնում ենք, դե անենք այնպես բան, որ մենք ինքներս կսպառենք։ Ասենք իմ աղջիկն էլ, իմ տղան էլ 3 ամսիկանից սկսած մեր հյութերը օգտագործել են, որ հենց մենք արտադրանք չունենք, որ մեր տանը չօգտագործվի։ Անկամ եթե ինքը ասենք գնային Նիշայում, դե բացի նոյանից մենք ունենք մենք հենց հյութերը։ Ինչի՞ չէ, նույնը մենքն էլ ենք մենք օգտագործում տանը, այսինքն մեր համար ամենակարևորը եղել է, որ երբեք չգնալ ինչ-որ զոհողության, որակի կամ անվտանգության ասպարեզում, ի օգուտ գնի, այսինքն մենք չենք մտածել, որ մեր թիրախը ցածր գինն է, որ մատչելի լինի բոլորի համար։ Մենք նայել ենք ինչ-որ մեր առկա հնարավորություններով մենք կարող ենք օպտիմալ լավագույն արտադրել, դե դրա համար ձևավորվել է երևի իմ կարծիքով ինչ-որ, ասենք, լոյալ հաճախ սպառողների ոչ փոքր այդքան բան, ինչ-որ բազա, որը հավատում է, էլի, մինչև հիմա հավատում է, մենք մեր համար էլ ամենաթանկը այդ հավատն է։ Ինձ թվում է դա է, ու գլոբալ մեր մտածելը հենց դա է, որ հանկարծ չանել են, ինչ-որ մենք մեր խղճի մեջ կարող է հետագա, ասենք, ոչ մեկ եթե չիմանալ, բայց մենք մեր մեջ հավա ինչ-որտեղ ամաչ ենք էլ մեր առածի համար, աշխատում ենք դա պահել, պահպանել։ Շատ լավ, Տիգրան ջան, ձեր մոտ ինչ մոտեցում ոնց է վաճարտներին, ինչ սկզբունքներ ունեք վաճարտի առումով, որտեվ հիմա հատկապես այդ ոլորտում կառուցապատում մրցակցությունը մեծ է, ու եթե լավ չկազմակերպես վաճարտները, հաստատ լավ արդյունք չի ունենա։ Ինչքան էլ որ զարմանալի կարող հանչի, այսօր մենք ինքներս էլ երի թե զարմանում ենք, բայց այսօր վաճարտների հետ կապված կարծում եմ որից է կառուցապատող խնդիր չունի։ Իրականում այդ տիպի միջոց կա, ծեր մոտ լուրջ վերլուծաբաններ, ովքեր որ կանխատեսումներ էին արել մի տարի կամ երկու տարի առաջ, հիմա տեսնում որ իրենց կանխատեսումներից մեծամասնությունը չի։ Հա, ես էլ շատերը, ես բանկերից նույնիսկ մի տարի առաջ կանխատեսում ես գում, բանկերն ասում են զուշ եղեք անշարժվեք, եթե սա պայթելու է։ Մինչև հիմա ասում են։ Իրականում մինչև հիմա ասում են, բայց տեսնում ենք որ նույն Տիչինայում 1 միլիոն քառակուսի մետր շինարարություն է սկսված, 60 շենք հենց հիմա կառուցվում է միաժամանակ, չէ՞, օրինակ։ Հա, հա։ Եվ այլն, եւ այլն, դրա համար վաճարտների հետ կապված իրականում ճիշտ է, մեր վաճարտները մենք ինչ օրս outsource ենք արել, մասնագիտացված ընկերությունն է մեր
Հա, Red Invest-ն է, չէ՞։ Red Invest-ն արել։ Ճիշտ է, հիմա արդեն այս պահից սկսած մենք ինքներս ենք սկսում անել, ոնց որ այդ UI-ի հասկացած վերտիկալի մեջ այդ process-ի մասին չխոսեցի, նաև այդ հատվածն ենք ուզում հիմա զարգացնենք ինքնուրույն դա կազմակերպել, բայց այնուամենայնիվ վաճառքների մեջ մեր համար ամենակարևոր որը էլի սկզբունքը այն է, դա արդարությունն է։ Այսինքն մեր համար դա ևս մի կարմիր գիծ է, որ մենք չենք խափում մարդկանց։ Անխոս, ինչպես նշեցի նախորդ տարիների ծանր լինելու պատճառով, եղան, որ մենք մեր խոսքը չկատարեցինք, բայց մենք այնուամենայնիվ վստահաբար հայտարարում ենք, որ չենք խափել։ Դա ուղղակի օբյեկտիվ պայմաններից ելնելով որոշակի ժամկետներ շիֆթ եղան, տեղափոխվեցին եւ այլն, բայց դա մեզ համար սկզբունքա, մենք մեր ցանկացած ասած խոսք իրականություն ենք դարձնում եւ դա անում ենք բարձր որակով։ Վաճառքների հետ կապված մենք դեռ 3-4 ամիս առաջ, երբ որ Գրիբայդով պարկի երկրորդ փուլը ինքը 6 մասնաշենքից բաղկացած կոմպլեքս է, այդ 3 շենքը դեռ կատլավանի փուլում արդեն բնականան չունեինք։ Այսինքն վաճառքի հետ կապված որոշի խնդիր չի եղել։ Այսքանը երևի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Բայց ջան, յուղատնտեսության ոլորտում եք արդեն երկար տարիներ, ուղղակի կամ անուղղակի։ Ինչ, ոնց կգնահատես այս պահին, ինչ փուլում է գտնվում Հայաստանի յուղատնտեսությունը զարգացման, այսինքն զարգացման իմաստ ունի մտնել յուղատնտեսություն, իմաստ չունի, թե զարգանում է, բայց հեսա անկում ես կանխատեսում եւ այլն, ինչ ոնց կգնահատես ներկա փուլը։ Դե սկզբնական փուլը, ուղղակի խնդիրը այն է, որ տենց էլ գլոբալ մենք տարածքը մեր փոքր է, բայց պոտենցիալը մեծ է։ Այսինքն մենք մեր եղած տարածքները գյուղատնտեսական, նախ մի երկու հատ գլոբալ հարց կա, էլ ինչ ուղղությամբ ենք հիմա գնում, արդյոք ճիշտ է, որտեղ ռազմավարություն չկա, էլ մենք ծիրան աճեցնող ենք, պիստակ աճեցնող ենք, ինչ պետք է անենք, հլի այդ հարցը պատասխանը չկա։ Հա, միանշանակա, որ պետք է աշխատել բարձրարժեք ինչ-որ բաներ արտադրել, որ ոչ թե մտածենք ինչպես թուրքական, չգիտեմ, լոլիկի հետ մրցել ռուսական շուկայում, այլ ոնց մաքսիմում կարողանանք ոնց որ մենք մեր այդ նիշան գտնենք ու բարձր արժեք, ճիշտ ցավալ բարձր գնով պրոդուկտ, ինչ-որ տես բան անենք այդ առումով։ Դե հետո ռոկման համակարգն էլ ճիշտ է, կատարյալ չի, ինչա որ բավականին սակավություն կա ռոկման ջրի, բայց մյուս կողմից էլ ռոկման ջրի օգտագործման ոչ արդյունավետություն կա դեռ 70% չկորցնա, չէ՞, կարծեմ, թե 80։ Շատ տեղերում, հա, դե հենց որ քանի որ այդ բաց ռոկման համակարգն է օգտագործվում, ջրի կորուստը թե գոլորշիացումով, թե հենց ստորգետնի անցուց ուղիներով մեծ է, բարձր է։ Դրա համար ոնց որ համատեղ էֆեկտիվություն բարձրացնել կարելի է, լոկալացնելով ջրամբարերը։ Ու դե, բայց մինչև դու գիտես շուկաների հետ չխաղաս, բայց չես կարողանա էլ այդ առաջի հարցի պատասխանը գտնես, որ ո՞րն է։ Ցավոք սրտի ծառերի, տնկիների, այգիների դեպքում դա շատ մեծ է ցիկլ, ասենք դու այսօր պիստակ ես որոշում տանես, որ 7 տարի հետո ոմոտ արդյունք լինի։ Հա։ Ամեն դեպքում եթե վերցնենք օրինակ մեզանից հարավ տարածաշրջանները, այնտեղ գյուղատնտեսությանը ապագան բավականին ավելի տխուր է, համի մտած մեր, որտեղ գնում է, ասենք Պարսկաստանը։ Հա։ Գնում է գլոբալ տաքացում, Պարսկաստանը շատ լուրջ կլիմայական արդեն խնդիր, գյուղատնտեսական հենց այս բարոյի խնդիր ունի, ռոռոկման համակարգի խնդիր ունի, ու շատ պտղատեսակներ կամ բան տեսակներ գյուղատնտեսական, իրանք ասենք դառնում են ոչ այդքան շահութաբեր Պարսկաստանում աճածները, մասնավորապես հենց այդ ընդեղեն է, էլի պիստակը, բան այդ ծառերը, իսկ Հայաստանը հակառակը, ստեղ էլ մի քիչ տականալով արդեն դառնում է ավելի բարենպաստ։ Ես իհարկե վստահ չեմ, որ այդ 100% հենց որ ճիշտ է, էլի որ հայո պիստակը ճիշտ անեն, բայց այդ տենդենցիաները եթե նայում ենք, Հայաստանը դառնում է բավականին բարենպաստ ինչ որ մշակաբույսերի համար եւ անբարենպաստ այլ մշակաբույսերի համար, ինչ որ ռիսկեր են նվազում, օրինակ նույն ծիրանի ցրտահարության ռիսկերն են նվազում, որտեղ ընդհանուր ոնց որ մեղմանում է կլիման, այդ առումով
Գյուղատնտեսությունը շատ թերի ոնց որ չեք դա կարելի համարել լավ նորություն, հա, բայց մատը այն է, որ հենց որ չենք կարողանում, էլի։ Քո տեսլականը ոնց է, ինչ ուղղությունը պետք է զարգանա Հայաստանի գյուղատնտեսությունը։ Այս օրերում բարդ է ասել, կախված է ինչ շուկաներից, դե ամեն դեպքում մի քիչ դիվերսիֆիկացված պետք է լինել, բայց քանի հաշվի առնելով, որ մենք միշտ աշխարհագրական ինչ-որ խնդիրներ ենք ունենալու, մենք դե մտածենք նենց բույսեր կամ նենց պտուղ աճացնենք, որը ստրեսային տենց ժամկետի պահպանման խնդիրներ չի առաջացնում, որ ծիրանը ոչ մի ձև չի համոզում, չէ՞։ Ծիրանի ժամանակ, հա, այդ շատ մեծ ոնց որ բան է, էլի, հոգեբանական, ասենք, ցավը այդ ֆերմերից մինչև այդ դեռնափոխադրողը, մինչև շուկա վաճառողը, այդ ամբողջ ցիկլը ինքը ստրես է, որտեղ ոնց որ դու կազինոյում խաղաս, մեծ խաղակ կարդ ես դրել ու չգիտես որտեղ ինչ ոնց որ տանում ես տալու, այդ շատ բարդ է։ Ծիրանի գործանող ում ճանաչում եմ, իրանք մեր գուտարի շատ լավ են, հետո մեր գուտարի լացելով ուման են գալիս, հետ նորից լավ են, նորից լացում են։ Դե օրինակ մենք 9000 ծիրանի ծառուն ենք, ասենք այսքան տարվա մեջ 2007 թվականից մինչև այսօր 2010 թիվն եմ հիշում, որ լավ տարեր, հա, ասենք, հա, մենք շատ բոնուսային տարեր, շատ գումար աշխատեցինք այդ տարի, բայց մի քիչ այնպես էգոիզմ բանով ստացվեց, որ բացի դրանից, որ բերքը քիչ էր Հայաստանի, մեր կողքի հարևանները չունեն, իսկ մեր մոտ շատ ուժեղ բերք էր, հենց մեր այգիներում, ես տենց բան չէի տեսել, ասենք, որ մի արկղ ծիրանը 15-20 հազար դրամով հենց տեղում վաճառեր, կիլոգրամը 1500, դե պարզա, ասենք, այդ 2-3 տարվա վնասը ծածկեց, բայց դրանից հետո վնասները հենց որ չենք ծածկել։ Ու մեր սպիտակած մազերը չի ծածկել, չէ՞։ Տիգրան ջան, ձեր մոտ ոնց է կանխատեսումը անշարգույքի շուկայում, ինչ ուղղությամբ կգնա ու ինչքան կշարունակվի ես աճը շուկայում։ Դե կանխատեսումը անկում պետք է լինի, պետք է լինի, բայց ինչ որ պահի հաստատ կլինի անկում, կամ չգիտեմ, աճի կան կոնը, էլի։ Չի կարա չլինի։ Հիմա երբ ալնելու էս, ինչ կանխատեսում կա։ Ինչքան կշարունակվի զարգանալը։ Ես կարծում եմ մոտակա 3 տարին դեռ ինքը շուկան ակտիվ է լինելու բավականին։ Աճելու է։ Այո։ Ինչու հենց 3 տարի։ Ելնելով նրանից, որ նախ մեր բնակֆոնդը բավականին մաշված է ու որոշակի հաշվարկներ, որոնք ես դեռ հիշում եմ իմ քաղաքաշինության կոմիտեիում աշխատած ժամանակից, այդ ֆոնդը, բնակֆոնդը, որը որ մաշված է, այն տեմպերին, որը որ մենք հիմա տեսնում ենք առուցապատման մակերեսները, որոնք որ իրականացնում են, որտեղ մենք նաև հետևում ենք ընդհանուր կամ տեղի ունեցող իրադարձություններին, ինքը մոտավորապես այդ ժամկետների մեջ է, եթե այս տեմպը պահպանվի։ Այսինքն տեմպի ավելացման դեպքում այդ ժամկետը կկրճատվի, տեմպի դանդաղեցման դեպքում հնարավոր է մի քիչ երկար, ես միջնացված ցուցանիշով եմ ասում կանխատեսումը։ Այնուամենայնիվ այստեղ նաև մեծ կարևորություն ունի պետության դերը դրա մեջ, այսինքն այն միջոցառումները, որոնք եղել են նախկին, բոլորին հայտնի եկամտային հարկի օրենքի մասով, վերադարձման, որը որ հիմա չեղարկվեց, եթե մարզերում դեռ պահպանվում է, չէ՞, մարզերը ինչ որ ժամանակ հետո պետք է չեղարկվեն, թե՞ էլի չկա մարզերում։ Այս պահին դեռ կառավարության որոշման մեջ մարզերի մասին ոչինչ չկա, ինքը զուտ Երևանի մասին է, այսինքն նաև դա է շատ կարևոր, թե պետությունը ինչ քաղաքականություն իր շարունակությունը կորթեգրի, ինչ ուղղությամբ կգնա։ Այս կարա բիզնեսը իր առաջարկներն անել, որովհետև կոնկրետ առաջարկը ասել մասնավոր բիզնեսը ծեղել եկամտարկի վերադարձի ժամանակ։ Այո, այո, գիտեմ։ Ու սկսվել է, ուզում ասեմ, բիզնեսն էլ կարող խառնվել, էլի պետք է առաջարկներն պետք է։ Իհարկե, ուղղակի այդ առաջարկներն անելուց պետք է էլի համախմբված, մենք իրականում նաև կառուցապատողների ասոցիացիայի անդամ ենք, ու նաև տեղից ինֆորմացված ենք բավականաչափ։ Միանշանակ, Վարան ջան, այդտեղ մասնավոր սեկտորից էլ բավականին մեծ աշխատանք իրականացվում է, ինչու՞ չէ, հենց մեր մանթաշանցի կողմից փորձում ենք ակտիվություն դրսևորել, մասնակցել այդ քննարկումներին, մեր կարծիքները փոխանցել կառավարության անդամներին, պետությանը։ Այնուամենայնիվ միջինացված ցուցանիշով ես կարծում եմ 3-ից 5 տարի այսպես, որ դրանից հետո արդեն կարող է կորը ուղղվի, նոր հետո դրանից հետո, բայց ինչ արագությամբ քիչնի, այստեղ շատ ֆակտորներ կան, էլի, որոնք թե արտաքին շարունակի զարգանալ, թե չէ, օրինակ, էլի, չէ՞։ Ամենակարևոր խնդիրը այսօր պետության անվտանգային հարցն է, որը որ լուծվելու դեպքում
դեռ կարող է այդ ժամկետը էլի երկար է։ Այսինքն շատ ֆակտորներ կան, նամանտ այսօրվա աշխարհակահաղական իրադարձությունների ֆոնին ոնց որ ռիսկերը շատ ավելի ուրիշ տեղ են գնում, քան եթե մենք կմտածեինք մի կամ երկու տարի առաջ աշվի կառնել։ Եվ օրինակ ոչ մի մարզային տենց կենտրոններում սենց տեմպ չկա էլ շինարարության։ Դե մենք հիմա կակրած նախաձեռնել ենք, ծաղկաձորում ենք ուզում բավականին մեծ ծաղկաձորը սպեցիֆիկա էլ ենք, այնպես հանգստյան գրված Գյումրիում, Վանաձորում, Կապանում, Հրազդանում ասենք, այնպես շինարարություն չի գնում։ Իրականում կան պլաններում նաև ձեր նախանշած քաղաքներից մեկում Գյումրիում։ Իհարկե, դա խշեցին մեկ երկու հատ չնախատեսված ծախսի պարագայում դու արդեն մինուս գնալով ես գիտակես, դրա համար չեն մտնում դրա տակ։ Ահա, դե սկզբից երիտե պետք է ինչ-որ տնտեսություն այդ քաղաքում ուժեղանա, տնտեսական շարժ արդյունաբերություն ու չգիտեմ, տեղեկատվական տեխնոլոգիաներ եւ այլն, ռեզոնուր։ Իրականում ասենք այն շահութաբերությունը, որը որ կա շինարարության մեջ, հա, եթե պետությանը լի դերը այստեղ փոքր չի, եթե իրանք որոշակի սուբսիդավորում ապահովեն, որպեսզի մարզերը զարգանան, այսինքն այդ շահույթի ռիսկի մասը, որ ենթադրենք 10 կամ 20%-ը, իրանք ասեն այս մասը մենք ապահովում ենք, ու պետական ծրագրերով, նույնիսկ պետական մասնակցության որոշակի, տենց պետք է զարգանա մարզերը։ Ոչ մի կառուցապատող, քանի դեռ Երևանում հող կա, Երևանի մոտակայքում Զովունիում, մյուսում հող կա, քանի դեռ ինքը սենց է զարգանալու շինարարությունը, ոչ մեկ չի գնալու Սիսիանում շենք սկսի կառուցել։ Դրա համար այդեղ բնականաբար կարծում եմ պետությունն է որոշակի քաղաքականությամբ ուղղորդի, պետք է ասի այնտեղ որ գնաս, ես ինչ պայմանը քեզ, այսքան հարկից կազատեմ, վերջ շատ մտքեր կան, որ որոնցով կիսվում ենք նաև թե պետության հետ, թե մեր բոլոր այն մարդկանց, ովքեր կարող են այդտեղ դերակատարում ունենալ, հաշվի առնում են, բայց հույս ունենք, որ մի օր արձագան կստանանք, հույսը այնուամենայնիվ կա, ասենք ասեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Վահեի ջան, երկար ժամանակ է Մանթաշյանցի անդամես, 2 տարի չէ, ինձ թվում է մոտավորապես։ Հա, այո, հիշում եմ քո առաջին մեր մասնակցությունը, բան Արարատ ռեզորտներ, չէ՞, բան ցանկազորը առաջին կապ։ Ինչ է տալիս քեզ, դե բավական երկար նաև գիտեմ այլ ասոցիացիաների անդամես նաև այլ խմբերի, ինչով է առանձնատուկ Մոնտաշյանսը ու ինչ է տալիս քեզ։ Դե լավ, երիտասարդ միջավայրը, հետո մաքուր է հարաբերությունները, ում որ ճանաչում եմ ինչ-որ այսօր բարձր կարծիք ունեմ, էլ հենց անձնապես բոլորի մասին։ Հուսով եմ այդ մտնոլորտը կմնա։ Ես նաև դե գործարարների միության անդամ եմ, որ հլա հայերս էր անդամ, ես էլ զուգահեռ հետ անդամ, ինքը իրա մեծ արժեքը ունի, բայց ասենք այդտեղ արդեն ձևավորված մարդիկ մի քիչ այն աշխուժությունը կամ այն երանդը հավաքվելու, քննարկելու, ինչ-որ բաներ փոխելու, իրանց տեղը ճիշտ է, դնես չի, որ մտահոգված չեն խնդիրներով, բայց այն երանդը, որը որ ես միությունում կա, չկա, ու այն էներգիան, ու այն ինչու պատրաստականությունը անձնապես ներգրաված լինելու է, էլ դրանով հենա, հետո գիտեք, ասենք մենք բոլորս մի քիչ սովորեցինք մեր միջավայրներում, որ մարդիկ ինչ-որ խոսք ասում են, որի համար պատասխան չեն տալի, ես շատ բարձր գնահատում եմ այս ինչ-որ միության մեջ ամեն մարդու ասած խոսքը, որ գիտես, երբ ինքը հանրային է ու իրան ինչ-որ հավասար շերտի մեջ մարդկանց մեջ է ասվում, մի տեսակ ասենք, դու ավելի վստահում ես, եթե այլ պայմաններում կարող է նույն մարդը կամ ուրիշ մարդ նույն խոսքը ասի, ասենք ավելի բարձր հավանականությամբ դու քայլ առաջ չես անի, էլի մենակ այդ խոսքի վրա հիմնվելով, բայց այս դեպքում անձամբ ես նենցա, որ շատ վստահում եմ, էլի համը մեկի ինչ-որ արտահայտած մտքի հետևից ու համարում եմ, որ արժի ժամանակ ծախսել, խորանալ ու գնալ առաջ, ասենք բիզնես թե տեսանկյունից, թե անձնական կապերը զարգացնել, այդ շատ կարևոր է, որովհետև
գործի զարգացման այն առաջի կարևոր բանը այդ վստահությունն է։ Որ դու ինչ որ ընդհանրություններ ես անում, ինչ որ բաներ ես անում, չէ՞, որ հավատում ես, որ այսպես բաները կլինի, որ վստահ ես, չէ՞, շատ-շատ ժամանակ ես խնայում, որ շատ ավելի արդյունավետ ես էլ առաջ գնում։ Դե ինդեքս կա, չէ՞, վստահությունը որպես տնտեսական զարգացման բան չափանիշներից մեկը, դա կարևոր բան է, այսինքն եթե տնտեսություն երկրում կա վստահություն, տնտեսությունը ավելի լավ զարգանում է։ Բայց ամեն դեպքում հիմա թե ոնց որ հայրենասիրական ծրագրեր, թե ինչ բիզնեսի, թե կրթական, թե ուղղակի մարդիկ շփվելուց ավելի ոնց որ գնահատում ես էլ այդ ամեն խոսքը, ավելի հանգիստ ես, որ դու դրա անդամը լինելով ավանտյուրայի մասնիկ չես, չգիտեմ, վաղը չես ամաչելու կամ ինչ որ չես ափսոսանում, որ դրա մեջ աստվածը տենց երկար լինի։ Հա, փորձում ենք դա։ Դից բան չկա էլի, որ սինուսի նման չգնա, մենք հիմա վերելքի վրա ենք, ինչքան լավ պահենք, այդքան լավ։ Հա, ինչքան երկար պահենք։ Դե այդ ֆիլտրերը հենց դրա համար էլի շատ ուշադրությամբ նայում ենք նոր մարդ ընդունելուց, որ հանգարցման չլինի։ Տիգրան ջան, դու համատարար նոր ես միացել մի քանի ամիս։ Այո։ Ինչու որոշեցիր միանալ։ Ես դից երևի հարցնեմ, որովհետև շատ բան էլ չես հասցնել ստանալ կամ ստացել, եթե ստացել ես, ասա ինչ ես ստացել։ Իրականում մեր ցանկությունը միանալու մանթաշանդին ավելի հին պատմություն ունի, քան այս մի քանի ամիսը, բայց ու հանգամանքների բերումով, ինչ որ տեխնիկական պատճառներով ինքը հետաձգվեց։ Այնուամենայնիվ շփումը գործարարների հետ նույն ակումբում միանշանակ տալիս է բազմաթիվ առավելություններ, որոնցից մեկի մասին արդեն խոսվեց, դա հենց այն default վստահությունն է, որ դու ավտոմատ համարում ես ստեղ, իհարկե տեսնելով այն աշխատանքը, այն ամեն ինչը, ինչ որ արդեն արված է, այսինքն ուշ միանալով այդ առավելությունից մենք ոնց որ ասած օգտվում ենք ուշ միացողներս, բայց իհարկե ակունքներում լինելն էլ կայացած կառույցի այլ հաճույքը, որը դա էլ չեն կարող այս պահին դրանով գլուխ գովալ։ Այնուամենայնիվ իհարկե միանշանակ ամենակարևոր բանը, որ ես տեսնում եմ ակումբում, դա այդ համախմբվածությունն է մասնակիցների միջև, այդ հարաբերությունների գնահատումն է, որ ես տեսնում եմ ինչպես են մարդիկ գնահատում, ինչպես են վերբարձրացված խնդիրը, նույն ասենք ինչ-որ էլեկտրոնային հարթակում ինչպես են բոլորը իրանց հնարավորության սահմաններում փորձում աջակցել, նույնիսկ թեկուզ եթե խորհրդով, բայց պարտադիր ուզում են մասնակից լինել խնդրի լուծմանը, շատ ոգևորված եմ այդ հանգամանքով եւ սիրով կարծում եմ ես էլ որոշակի դերակատարում երկարաժամկետում կունենանք։ Արդեն իսկ եղել է դեպք, քանի որ դրա մասին ցանկություն եղավ խոսելու, ասեմ եղել է դեպք, հենց ինչի մասին որ խոսում էինք, այդ վերտիկալի մեջ, որ կահույքի որոշ մասից ազատվելու եւ այլն, ես դրա մասին մանթաշանց մեր էլեկտրոնային հարթակում հրապարակում արեցի ու գտար գործ ընկեր։ Արձագանքեցին եւ արդեն որոշակի համագործակցության փորձ կա, որը որ միանշանակ զարգանալու բավականին մեծ պոտենցիալ ունի։ Ու կարծում եմ կզարգանա, որովհետեւ այդ կասկածը ոնց որ ասեմ default չկա։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն ընկերներ, հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն, որ դիտեցիք մեզ, ով գրանցված շալիկին անպայման գրանցվեք եւ սեղմեք զանգակին, որ տեսնեք մեր հետագա վիդեոները։ Այսօրվա համար այսքանը, ձեր հետ Վահրամ Միլիաթյանն էր, հաջողություն։